Լսել եք չինական բամբուկ ծառի մասին։ Դրանք են բամբուկները, չեն որ աճում են Հրազդանի գետի ափին։ Դրանք շատ գաճաճ, անվորակ, շատ թույլ բաներ են, չինական բամբուկները։ Միջև 27 մետր են աճում իրանք։ Եվ գիտեք, բայց ինչպես են աճում չինական բամբուկները։ Նախ դրանք շատ կարևոր շինանյութ են չինացների համար, տնաշինության մեջ են օգտագործում որպես շինանյութ, տարբեր բնագավառներում են օգտագործում եւ շատ կարևոր նաեւ փայտ է, որ օգտագործում է կահույքի մեջ եւ շատ թանկ։ Գիտեք ինչ են անում նրանք, երբ որ բամբուկը տնկում են փոքրիկ սացիլի պես, 5 տարի շարունակ նրանք պիտի դա ջրեն եւ խոնավացնեն եւ անընդհատ այդ գործողությունը պիտի անեն, բայց հետարքիրն այն է, որ 5 տարվա մեջ բամբուկը չի աճում ընդհանրապես։ Նա պարզապես կլանում է եւ կլանում է եւ կլանում է եւ քո էներգիան եւ քո համբերությունը, եւ մեկ էլ 5-րդ տարում ընդամենը 5 շաբաթվա ընթացքում այն աճում է մինչեւ 27 մետր։ Այսպիսին է չինական բամբուկը։ Եթե ուզենաք պահեք եւ աճեցնեք, մեզ այս մեծ համբերություն եւ համառություն կպահանջի։ 5 տարի շարունակ։ Հիմա հարց. չինական բամբուկը աճեց 5 տարում, թե 5 շաբաթում։ Իհարկե 5 տարում։ 5 տարի եւ 5 շաբաթում։ Ոչ թե 5 շաբաթում աճեց, այլ 5 տարի համառ ջանքերի շնորհիվ այն կարողացավ հասնել նման մեծության եւ քեզ օգուտ բերել։ Եվ եթե դու հանձնվես եւ չհամառես եւ ասես, այսքան մշակում եմ ես իրան, ոչ մի օգուտ չունեմ, ոչ մի արդյունք չեմ ստանում, չես է ստանա, բայց եթե համառես, անպայման պտուղը պիտի քաղես։